Բարև ձեզ։ Հանրային վարկանի հաղորդաշարն է եթերում։ Այսօր հաղորդման շրջանակներում ներկայացնելու ենք մի ընկերություն, որի արտադրանքն այսօր լայն սպառում ունի մեր կենցաղում։ Այս ընկերության առաքելությունը հայ սպառողներին միջազգային չափանիշներին համապատասխան թղթի արտադրանք մատուցելն է։ Անձեռոցիկ այս իրին հաճախ մարդիկ կատակով անվանում են երկրորդ ուտեստ։ Առանց այս իրի գործածման չեն պատկերացնում իրենց առօրյան։ Այն հաճախ օգտագործում է կենցաղում, ավտոմեքենաներում, աշխատավայրում եւ իհարկե ամենուր։ Անձեռոցիկների տեսականին այսօր բազմազան է շուկայում։ Սպառողն ընտրությունը կատարում է ըստ որակի, գույնի, դիզայնի եւ այլ հատկանիշների։ Այսօր ցես կներկայացնենք Soft Papyrus ընկերության արտադրանքը, որն ունի որակական բարձր հատկանիշներ եւ արտադրվում է բացառապես բարձր ուրախունքից։ Ավելին, հայերենական արտադրանք լինելով այն բավական մատչելի է եւ իր որակով նույնիսկ գերազանցում է ներկրված թղթի արտադրանքին։ Soft Papyrus ընկերության վաճառքի ծավալները օրական մի քանի տոննայի են հասնում։ Այս ապրանքանիշի թղթի արտադրանքը լայն սպառում ունի շուկայում։ Գնորդը նախապատվություն է տալիս Soft Papyrus-ին, քանի որ վստահ է, որ տուփերի վրա նշված որակի հավաստիքը փաստող մագնշումները լիովին համապատասխանում են իրականությանը։ Արտադրական ինչ ընթացք է անցնում այս ապրանքանիշի արտադրանքը, կիմանանք շուտով։ Այո, այս արտադրանքը լայն սպառվում է առօրյա կենցաղում, եւ թերևս մեզանից դժվար թե որևէ մեկը կարողանա պատկերացնել, թե որտեղ եւ ինչ պայմաններով է այն վերջնական թղթի արտադրանքի տեսք ստանում։ Արտադրական ինչ գործընթաց է անցնում Soft Papyrus-ի արտադրանքը, կիմանանք այժմ։ Զրուցելով Soft Papyrus ընկերության տնօրեն Տիգրան Կարապետյանի հետ։ Անձեռոցիկների կիրառումն առօրյայում վաղ է մի պատմություն ունի։ Որոշ պատմական աղբյուրների համաձայն ժամանակակից անձեռոցիկների նախատիպը եղել են թզենու տերևները։ Դեռևս 3500 տարի առաջ դրանցով ստրուկները սրբել են տերերի շրթունքները, իսկ սեղանի անձեռոցիկները ստեղծել են հին հռոմեացիները, սակայն թանկարժեք լինելու պատճառով դրանք կիրառել են միայն ազնվականները։ Միջին դարերում անձեռոցիկի տեսակները սկսեցին շատանալ, զարգանալ ու տարածվել ողջ Եվրոպայում։ 19-րդ դարի վերջում լայն տարածում գտավ թղթե անձեռոցիկը, քանի որ կտորե անձեռոցիկների գործածությունը հիվանդանոցներում եւ ճարշարաններում համարվեց հակասանիտարական, որոնք հիվանդությունների տարածման պատճառ էին հանդիսանում։ Soft Papyrus ընկերությունը ստեղծվել է 2014 թվականի հուլիսի 1-ին իմ անձնական նախաձեռնությամբ։ Մոտարապես ուսումնասիրության արդյունքում ինքս ինձ պարզեցի, որ հայկական շուկայում բարձր որակի հիգենայի պարագաներ արտադրող ընկերություն տվյալ պահին գոյություն չուներ։ Ուսումնասիրությունների արդյունքում հանգեցի այն եզրահանգմանը, որ կարելի է սկսել։ Մոտարապես 8 ամիս տևեց իմ փնտրտուքները հաստոսների հումքերի մնացածի մասով։ 2015 թվականի ապրիլի 15-ին Soft Papyrus ընկերության առաջին արտադրանքը հայտնվեց Երևանի խանութներում։ Մի հետաքրքիր պատմական աղբյուր էլ փաստում է, որ դեռևս 16-րդ դարում վարվեցողության կանոններով մարդիկ անձնական հիգիենայի պահպանման կամ օրինակ հիթը սրբելու համար միայն գրպանում առկա թաշկինակն էին օգտագործում։ Թղթե անձեռոցիկները մեր օրերում արդեն լայն տարածում գտան, դրանցից այսօր նույնիսկ գլուխգործոցներ են ծնվում։ Soft Papyrus ընկերությունը այս պահին արտադրում է թղթե հիգենայի պարագաների հետ կապված բոլոր արտադրանքները քաշովի անձեռոցիկ, մեծ գլանա փաթեթով թղթե սրբիչներ, զուգահեռ թղթեր 2020 թվականի սեպտեմբեր ամսից մենք մեզ արդեն գտանք նաև խոնավ անձեռոցիկների շուկայում։ Թողարկեցինք առաջին արտադրանքը։ Soft Papyrus ընկերությունը 2017 թվականի վերջում արդեն ուներ արտադրողականության լուրջ խնդիրներ։ Ընկերության որոշումով 2018 թվականի դեկտեմբերին մենք ներմուծեցինք 8 նորագույն աստոսներ, որոնցով էլ ավելի բարձր մակարդակի հասցրեցինք մեր ընկերության արտադրանքը։ Նշեմ, Soft Papyrus ընկերության արտադրանքը արտադրվում է բարձակատ ցելուլոզայից 100%-անոց։ Մենք երկրորդական հումք երբևիցե չենք օգտագործել, մենք չունենք նմանատիպ արտադրանք։ Ինչու՞ ընտրել Soft Papyrus։
Սա պապիրոս ընկերության ցանկացած ապրանքանիշի մագնիշումը համապատասխանում է իրականության։ Սա պապիրոս ընկերությունը մշտապես ազնիվ է իր հաճախորդների հետ։ Մենք մեր տեխնիկական խոտանը շուկայում չենք վաճառում, ինքը անպայման որպես խոտան դուրս է գրվում և օգտագործվում է այլ ումքերի համար։ Սա պապիրոս ընկերության թե արտադրանքի ներսը, թե արտաքին դիզայնի վրա ունենք բավականաչափ աշխատանք տարած որակի առումով։ Մենք մոտարապես այս պահին զբաղացնում ենք հայկական շուկայի մոտարապես 15%-ը։ Նպատակ ունենք հասցնել մինչև 30%-ի, այդ առումով ունենք բավականաչափ աշխատանք անելու, ուղղակի 2020 թվականին կորոնավիրուս, Արցախյան պատերազմ մոտարապես պրոցեսները 1 տարի ուշացրել են, այս պահին արդեն մեր ընկերությունը մտադրված է արդեն իրան տեսնել բամբակի արտադրանքների շուկայում, կընդլայնենք խոնավ անձեռոցիկի տեսականին, մայիսի սկզբներից մեր դելյուքս դասը բավականաչափ կաճացնենք, ունենք նոր թողարկած մի քանի տեսակ, շուտով կհայտնվի շուկայում։ Մեր ընկերության արտադրանքը շուկայի մոտարապես մի ջինգնային սեգմենտում է, բայց որակական առումով չենք զիջում ներգրված համարժեք արտադրանքներին, գնային առումով մոտարապես 30% էժան ենք, որակական առումով չենք զիջում ոչ մեկին։ Ինչու ընտրել հայկական անձեռոցիկ և նախապատվությունը տալ Soft Papyrus-ին։ Պատճառները շատ են։ Ընկերությունը սպառողներին է առաջարկում ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ, նորավոճ ու հարմարավետ փաթեթավորմամբ, գնի և որակի օպտիմալ հարաբերակցությամբ ապրանքատեսականի։ Մեր ընկերությունը մայիս ամսի սկզբներին արդեն շուկայում կունենա Deluxe դասի բարձրակարգ որակով անձեռոցիկ, որի ներսում օգտագործվի շատ բարձրակարգ ցելուլոզա, առաջին անգամ մենք ներկրել ենք Արաբական Միացյալ Էմիրություններից, վերջապես մոտարապես 4 ամսյա բանակցություններից հետո ստացել ենք առաջին խմբականակը, փորձում ենք փոխանցել թուրքական թղթին։ Ըստ սպառողների կողմից տրված գնահատականների Soft Papyrus-ը լիովին բավարարում է շուկա և սպառողի պահանջները, քանի որ ապահովում է բարձր որակ ու մատչելի գին։ Ընկերությունն ազնիվ է սպառողների հանդեպ և արտադրանքի վրա գրված մագնշումները լիովին համապատասխանում են իրականությանը։ Soft Papyrus ընկերության արտադրանքը շուկայի մրցակիցների համեմատությամբ ունի բավականաչափ բարձր որակ։ Բարձր որակը ներառում է բարձր որակ ցելուլոզա, տեխնոլոգիաները նորագույն, որոնք որ օգտագործում ենք, կոնկրետ քաշովի անձեռոցիկի ցելուլոզայի փոշին, որը որ մենք արտադրական պրոցեսում մաքրում ենք մինչև վերջ, ստանում ենք 100%-անոց էկոլոգիապես մաքուր արտադրանք։ Երկրորդը, մենք մեր տուփերի ու մնացած դիզայների մնացածի մասով տեխնիկական լուծումները օգտագործում ենք ամենաբարձրակարգ նյութերը, մեր հաճախորդին երբեք չենք հափում, մեր արտադրանքի վրա նշումները իրականության համապատասխանում են 100%-անոց, ցանկացած պահին մեր հաճախորդի իրավունք ունի ստուգելու, մենք վստահ ենք, որ այդ մասում խնդիր չունենք, մենք ազնիվ ենք աշխատում։ Մենք իրավունք ունենք հստակ ասելու, որ Soft Papyrus ընկերության արտադրանք արդեն բանակ ունի օգտագործողների։ Դրան գումարած մենք մեր գնորդի հետ շատ բաց ենք, էլի, այսինքն պատ չկա, միանգամից կարող ենք ղեկավարության հետ կապնվեն և իրաց քննադատություն լինի, առողջ քննադատություն իհարկե նկատառում տեսակետ, անմիջապես հասցնեն մեզ։ Դա իրականում շատ է ազդում, ես զգացել եմ, որ երբ որ գնորդը կարող է միանգամից, ասենք էլ, պատ չտենա, էլի, տենա իր հետ հավասար կանգնած ինչ-որ մեկին, որը արտադրում է իր համար, ու ինքը, ասենք, իր դժգոհությունը, թեկուզ գոհությունը, թեկուզ նկատառումները, ինքը կարող է միանգամից հասցնել մեզ, ուզում է, որ հաջորդ անգամ դա իր էֆեկտը տվես, դա իր հետևանքը ունեցա։
Այս ապրանքանիշի արտադրության հաջողության գրավականը բարձրորակ հումքն է, արտադրական բարձր որակը եւ սպարողի հանդեպ բարեխիղճ մոտեցումը։ Վստահ են, կարողացանք ձեզ իրազեկել հայկական արտադրության այս ապրանքանիշի արտադրական որակական չափանիշների մասին եւ ուղղորդել կատարելու ձեզ ճիշտ ընտրություն։ Մենք հակված ենք նախապատվությունը տալ հայկական արտադրանքին եւ խրախուսել հայկական արտադրանքի սպառմանը։ Մենք առաջարկում ենք դուք ընտրում։ Հետևեք մեզ Facebook-յան եւ Instagram-յան էջերում հաղորդաշարի նույն հղմամբ։ Իսկ մենք կշարունակենք այս սպառողներին լավագույն հայկական արտադրանքի մասին իրազեկելու մեր գործընթացը։ Հիշեցնեմ, որ իմ գեղեցիկ դիմահարդարումը եւ արսահարդարումը կատարել են Anne Makeup Studio-ն, որը գտնվում է Վաղարշան 24 հասցեում։ Վստահ եղեք, այնտեղ բարձրակարգ եւ պրոֆեսիոնալ սպասարկումն ապահովված է։ Հանրային վարկանիշ հաղորդաշարներ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն օրը նույն ժամին։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։